Վերջին տարիներին Տավուշի մարզում սկսել են զարգանալ ջերմատնային տնտեսությունները, կառուցվել են բազմաթիվ պոլիեթիլենային ջերմատներ, որոնց ֆերմերները բանջարեղենի մշակումը կազմակերպելու առումով դեռևս սկսնակ են, ուստի անհրաժեշտ է նրանց մոտ ներդնել մշակության արդյունավետ տեխնոլոգիաներ և սորտեր։ Այդ նպատակով համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման և մրցակցության ծրագրի շրջանակներում Տավուշի գյուղատնտեսության աջակցության մարզային կենտրոնն Իջևանի տարածաշրջանի Սարի գյուղ համայնքի ֆերմեր Կարինե Ասատրյանի տնտեսությունում իրականացրել է քաղցր տակդեղի և պոմիդորի մշակումը թաղանթապատ չջեռուցվող ջերմատներում ծրագիրը, ինչի նպատակն է այդպիսի ջերմատներում ներդնել տեխնիկական հասունացման փուլում մուգ և բաց կանաչ, իսկ հասունացման փուլում կարմիր դեղին նարնջագույն գունավորում ունեցող քաղցր տակդեղի և ինդետերմինանտ պոմիդորի տեղական սորտերը։ Կարինե Ասատրյանը նշում է, որ լոլիկի և տակդեղի նոր տեսակները բավականին լավն են և տարբերվում են համային հանդկանիշներով։ Big Beef հոլանդական սորտն այս արդեն երկրորդ անգամ ենք մենք դնում այդ սացիններ և բավականին հաջող սորտ ապամիդորի և առաջի անգամ Հայաստանում նոր տեսակ են, ասենք, մտցրել լուսարփի պամիդորի սորտը, որը մենք, ասենք, զուգահեռ Big Beef-ի հետ տեղադրել ենք սացիլները և իր տեսակով համարյա չի տարբերվում։ Մյուս մարգը ուրեմն բիբարի տեսակա, լոշտակ և օրանջ տեսակներնա, Էլիգամկը իր ծրագրի շրջանակներում սացիլները տրամադրելա, տրամադրում են նաև բուժանյութեր, ճիշտն ասեմ բուժանյութերից աշխատում ենք մի քիչ հեռու մնալ, որակը և էկալոգիապես մաքուր բերք ապահովելու նպատակով, բայց եթե կարիք լինի, հիվանդություն նկատենք, բնականաբար կօգտվենք բուժանյութերից։ Շատ կարևոր է նաև ագրոտեխնիկական բոլոր միջոցառումների ճիշտ կազմակերպումը։ Սնուցման ոռոգման ջերմային ռեժիմի պայմանները պահպանելու ձատ կարևոր է նաև ձևավորման աշխատանքների ճիշտ կազմակերպումը, անհրաժեշտ սնման մակերեսի ապահովումը, որոնք մեծ նշանակություն ունեն բույսերի բերքատվության և արդյունավետության բարձրացման գործում։ Բոլոր խնդիրներում Տավուշի ԳԱՄԿ-ի մասնագետներն ու խորհրդատուները պատրաստականորեն օգնում են իրենց մասնագիտական խորհրդատվությամբ։ Իրականացման ժամանակացույցին համապատասխան վերահսկվում են բոլոր փուլերը, կատարվում անհրաժեշտ դիտողություններ և լրացումներ հոգուց ծրագրի պատշաճ իրականացման։ Մենք խորհրդատվություն ենք կազմակերպում մեզ հետ, մեզ խորհուրդներ են տալիս, օգնում են, աջակցում են, և կարելի ասել, արդեն քանի տարի է մենք օգտագործում ենք այս ջերմատները, մի քիչ էլ վարպետացել ենք իրանց խորհուրդները, փորձերը մեզ մի քիչ ավելի են օգնում։ Արդյունավետ են, իհարկե, բնականաբար արդյունավետ են, ինչքան էլ որ կարողանանք մենք անենք գործը, ուրեմն նրանց խորհրդատվությունը մեզ ավելի աջակցում։ Իսկ ջերմատան բերքը իրացվում է հիմնականում գյուղում, սակայն մտադրություն կա նաև բանջարեղենը իրացնել Իջևանի շուկայում։ Իրացում կատարվելա մեր գյուղում։ Լոբի են կաճեցրել, մյուս ջերմատունը լոբի է, այս մեկը պամիդոր, բիբարը հենց դեռ չեմ քաղել, պամիդոր երկրորդ քաղն արդեն արել ենք, հիմնականում գյուղի շրջանակներում ենք իրացրել, բայց արդեն գնալով բերքը ավելի առատանում է, ես համոզված եմ, որ արդեն դուրս էլ կհանենք Իջևանում, երևի շուկա կարտահանենք։ Աշխատանքների հիմնականում ամուսին սա կատարում Արամ Ամիրխանյանը, բայց ասենք այս պահի դրությամբ բոլորս ընտանիքով օգնում ու աջակցում ենք իրան, որովհետև սա մենակ աշխատանք չի, հնարավոր չի։ Իրականացված այս ծրագրի նպատակն է ուղղորդել ֆերմերներին ճիշտ խորհուրդներ տալ և ապահովել նրանց կատարած աշխատանքի արդյունավետությունը, նշում է գյուղատնտեսության աջակցության Տավուշի մարզային կենտրոնի տնօրեն Վահան Կարապետյանը։ Մենք տրամադրել ենք սացիլներ, բուժանյութեր, հետազոտողը հաճախակի գալիս է ուսուցողական առումով, որպեսզի ֆերմերին ցույց տանք, ապացուցենք, որ նման ներդրումների դեպքում դուք կապահովեք բավականին մեծ շահույթ։ Տավուշի ԳԱՄԿ-ը ֆերմերներին օգնում է ոչ միայն ջերմատների հարցում, այլև խոթնձի ժամանակ։ ԳԱՄԿ-ի կողմից տրամադրվող մատչելի գյուղ տեխնիկան մեծ օգնություն է գյուղացու համար, հատկապես այս ժամանակահատվածում։ Մատչենք գալի, շատ չենք չարվում։ Գնա կեղեմ նոմ, շատ ասում ենք ես համար գործ անում։ Մենք մի քիչ մատչելի է, բա ասենք հարի 50 հանքա, հարի 30 սեա միտուկը։ Լավ, ոչ շատ ալա, որ շատ ավելի լավ կլինի։ Գյուղտեխնիկան ձեռք է բերվել Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարության աջակցությամբ, իսկ տրվում է հիմնականում կոլեկտիվ հայտերին։ Եվ շնորհիվ մեր ներկայիս նախարար պարոն Սերգո Կարապետյանի, մեզ տրամադրվեց բելարուսական արտադրության տրակտեր և 5 գյուղատնտեսական գործիքներ, այդ թվում սրսկիչ, գութան, հնձիչ, փոց և հակավորող մեքենա։ Առաջնահերթություն կա թե չկա եղած պատվերներում,
իհարկե կա նախապատվություն առաջ երթին տրվում է կոլեկտիվ հայտերին, որով ապահովում ենք հողերի կոնսոլիդացմանը եւ վերջո դրանց խոշորացմանը եւ վերջո նման պատվերներ ավելի շատ մարդկանց շայրեն հետապնդում։